ասում գա, դա կարող է գրխի տված արա, տեղը չես բիրամ։ Դե ուրեմն իմ 1000 դրամը դու թե չէ կտուցդ կկոտրեմ։ Ինչ 1000 դրամ։ Ո՞վ է սար այն օրը չասեցիր 1000 դրամ դու էսեր կորը կտամ։ Կարող է դու ուզում ես բմբուլետ կամուն տամարա։ Արա բրախի արա, բրախի խոսանք արա այդա։ Ռամսերը թխարնել ես արա։ Արա ես ինչ լեքսիկոնով ես հետը զրիցանամ այդա, ո՞ս է ռամսերը թխարնել ես։ Արա հա հենց էլ ռամսերը թխարնել ես արա, դի вообще ռամսի պապուտոլ по жизни։ Ты хоть представляешь, с кем имеешь дело, ара? Орай, հնդուշկա, ես ինչեր ես խոսում այդա։ Խեղդեմ արաք ես։ Խեղդվեցի արա, բրախի, օրես արեմ խեղդմես։ Խելոք կմնաս։ Ահա, բրախի, բրախի։ Դե հա, մտիկ արա, այդ լեքսիկոնը որ դիան ես սվորել։ Ռուսական կրիմինալ սերիալնի եմ մտիկանամ։ Վայ, աշխարհքիս պենին, ծրես կյապերի տահամբալ, դու էլ ես կրիմինալից պեն հսկանամ։ Բա